Պարոն Վարդանյան, շնորհակալություն, հարգելի գործընկերներ, նախագծերի փաթեթով առաջարկվում են այնպիսի կարգավորումներ, որոնցով էլեկտրոնային եղանակով կնքվող պայմանագրերի և ընդհանրապես էլեկտրոնային առևտրին վերաբերող կարգավորումները բերվում են լրիվ նոր ժամանակակից մակարդակի, բացի այդ նախատեսվում են այնպիսի կարգավորումներ, որոնցով քաղաքացին այսուհետ առավել պաշտպանված կլինի պայմանագրային հարաբերություններում։ Պայմանագրի կողմին, այդ թվում սպառողին առավել տեսանելի կլինի, թե ինչ հարաբերությունների մեջ են ամտնում պայմանագիր կնքելիս, ինչ պայմանների է համաձայնվում, և սա նաև զսպող մեխանիզմ կհանդիսանա ոչ բարեխիղճ տնտեսվարողներից քաղաքացիներին պաշտպանելու համար։ Այսպես, չնայած գործող քաղաքացիական օրենսգիրքը որոշակիորեն կարգավորում է էլեկտրոնային պայմանագրերի վերաբերյալ հարցերը, սակայն կարգավորումները հնացած են, դրանք բավականին սահմանափակ են մեկնաբանվում և կիրառության առումով հստակ չեն։ Օրինակ, հստակ կարգավորված չեն այն դեպքերը, երբ պայմանագրերը կնքվում են ինտերնետ կայքերով, տարատեսակ էլեկտրոնային հավելվածների և հարթակների միջոցով, չնայած որ պրակտիկայում դրանք այսօր արդեն իսկ կիրառվում են։ Բացի այդ, ներկայումս լիարժեք կարգավորված չեն այն հարցերը, և ոչ միայն էլեկտրոնային եղանակով, այլև ցանկացած ձևով պայմանագիր կնքելիս, պայմանագիրը հղում է պարունակում այլ պայմանների բոլորիս հայտնի terms and conditions-ներին։ Սա այն դեպքն է, երբ պայմանագրի պայմանները, որոնք շատ դեպքերում կարևոր էական նշանակություն ունեն, ներկայացվում են որպես առանձին փաստաթուղթ կամ առանձին հղումով, առանձին կայքեջում և դրված են լինում ոչ տեսանելի որևէ հարթակում։ Արդյունքում պայմանագիրի մի կողմը, այդ թվում սպառողը, չի տեսնում պայմանագրի այդ թաքնված պայմանները, տեղակ չի լինում դրանց մասին կամ դրանց փոփոխություններին կամ հնարավորություն չի ունենում պաշտպան ծանոթանալ դրանց էական դետալներին։ Էլեկտրոնային պայմանագրերի կնքման ոլորտում առկա են այլ տարբեր խնդիրներ, որոնք լուծում են այս փաթեթը, օրինակ էլեկտրոնային պայմանագիր կնքելիս հստակ չի լինում կողմերի նույնականացումը, պայմանագրի պայմանները տրվում են ինտերնետ հղումի տեսքով, ընթացքում փոփոխվում են, սակայն հաճախորդին հնարավորություն չի ընձեռում ֆիքսել բոլոր այդ փոփոխությունները, այս նախագծով նաև կարգավորվում են այդ իրավահարաբերությունները։ Սպառողների իրավունքները առավել լավ պաշտպանելու համար հստակ երաշխիքներ են նախատեսվում միանալու պայմանագրերի կնքման դեպքում, սա այն դեպքն է, երբ հաճախորդը կնքում է պայմանագիր, որի կազմմանը նա չի մասնակցել, կողմի հետ հնարավորություն չի ընձեռել բանակցելու, այսինքն խոսքը տիպային փաստաթղթերի մասին է, որոնք լայնորեն կիրառվում են բանկային ոլորտում, հանրային ծառայությունների, հեռահաղորդակցության ոլորտում և այլն։ Այս դեպքերում պայմանագրին ու դրա պայմանները կազմվում են, այսպես ասած, ուժեղ կողմի տնտեսվարողի կողմից, և սպառողը զուտ կամ միանում է այդ պայմանագրին կամ հրաժարվում է այն կնքելուց, եթե որևէ պայմանի հետ համաձայն չէ, այսինքն հնարավորություն չունի բանակցել և փոխել դրա պայմանները։ Նման պայմաններում նախագծով սահմանվում են կարգավորումներ, որոնք կպաշտպանեն սպառողին որպես պայմանագրային հարաբերությունների թույլ կողմի։ Այս առումով նա հստակեցվում է, թե որն է միանալու պայմանագիրը, բացի այդ օրենսդրորեն սահմանվում են այսպես կոչված անարդար պայմանները, որոնք չեն կարող կիրառվել սպառողի հետ կնքվող պայմանագրում, իսկ եթե ներառվեն, ապա կհամարվեն անվավեր։ Օրինակ, երբ պայմանագրով տնտեսվարողին իրավունք է վերապահվում միակողմանիորեն փոփոխելու պայմանագիրը, առանց ողջամիջամկետում սպառողին ծանոթացնելու կամ երբ սահմանափակվում կամ բացառվում է տնտեսվարողի պատասխանատվությունը սպառողի մահվան կամ սպառողի կյանքին կամ ապահովությանը պատճառած վնասի դեպքում։ Նշենք, որ նախագծով առաջարկվող կարգավորումների մեծ մասի հիմքում դրվել է ԵՄ-ը վերաբերելի օրենսդրությունը, որին մոտարկման պահանջը բխում է համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրով Հայաստանի ստանձնած պարտավորություններից։ Փոփոխությունները բխում են նաև դատական և իրավական բարեփոխումների 2022-ից 2026 թվականների ռազմավարությունից։ Փաթեթի վերաբերյալ ազգային ժողովի փորձագիտական և վերլուծական վարչությունը ներկայացրել խմբագրական բնույթի առաջարկներ, որոնք բոլորը ընդունվել են նախագծերը խմբագրվել են։ Այժմ առաջարկում ենք նախագծերը քվեարկության դնել նրա մշակված տարբերակով։ Շնորհակալություն։